Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վերջին շրջանում շատ են քննարկումները եւ ակտիվացվել են քննարկումները տարածաշրջանային կոմունիկացիաների մասին, կան նաեւ այդ քննարկումներում օրինակ որոշ տարընթերցումներ։ Ես վերջերս Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյա հայտարարեց, թե նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ գրված է, որ Ադրբեջանի հիմնական հատվածի եւ Նախճեվանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների անվտանգությունը պետք է ապահովեն Ռուսաստանի Դաշնության անվտանգային դաշնային ծառայության սահմանապահ զորքերի ուժերով։ Ես ուզում եմ ասել, որ նոյեմբերին Եռակողմ հայտարարության մեջ նման բան չկա գրված։ Դա պարզ տեքստ է, կարելի է հրապարակային ընդ որում, կարելի է բացել եւ կարդալ։ Այնտեղ ընդհակառակը գրված է, որ Հայաստանի Հանրապետությունն է ապահովում, երաշխավորում անվտանգությունը հաղորդակցության։ Եվ նաեւ ուզում եմ ասել, որ նոյեմբերին Եռակողմ հայտարարության 9-րդ կետը տարածաշրջանային բոլոր կոմունիկացիաները բացելու մասին է։ Եվ այստեղ կոնտեքստից կտրված մեկնաբանությունները իրանք ոչ միայն օգուտ չեն տալիս, այլև վնասակար են, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրապարական եւ պաշտոնապես ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, եւ եթե որևէ մեկը դեմ է նախագծի, պետք է բացատրի, թե ինչու է դեմ։